Այսօր մենք տեսնում ենք մի իրավիճակ, երբ կրկին անգամ իշխանությունները ստելով, այո, պնդում եմ ես, ստելով, փորձում են ներկայացնել սպիտակը սևի տեղ։ Մոռացեք, որ ռուսները ձեզանից ավելի շատ հայ կլինեն, կամ մոռացեք, որ ամերիկացին ձեզանից ավելի շատ հայ կլինեն։ Իշխանությունը տանուլ է տվել բոլոր ճակատներում։ Իշխանությունը տանում է Հայաստանը եւ Արցախը դեպի կազմականդում։ Անկեղծ է շեմ հավատում։ Ես չեմ հավատում, որ այնտեղ զոհվածի մայր կլներ, նույնիսկ ամենամոլի երկրպագուն այս իշխանության։ Ժողովուրդ ջան, մի հավատացեք, չի կարա հայ մաման, լյուբոյ մաման, յուրաքանչյուր ազգի մաման ուրախ զվարթ տրճկի, երբ որ իրա որդու մաղվանից ընդամենը տարի տարիք։ Այս նեղ մաջալին ինչ բալի։ Բարեզ ես իրավունքի դիտահավարում հրընկալել ենք քաղաքական մեկնաբան, ազգային ժողովի 7-րդ գումարման պատգամավոր Արման Աբովյանի, շնորհակալություն պարոն Աբովյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Աբովյան, 3 երեկոյան հայտնի դարձավ, որ տեղի ունեցել անվտանգության խորհրդի նիստ եւ վերջապես հա իշխանությունը, կառավարությունն արձանագրեցին, որ Ադրբեջանը հող է նախապատրաստում Արցախի ուղությամբ նոր սադրանքներ եւ հարցակում սկսելու համար, ինչի մասին բարձրաձայնում եք դուք դեռ շափածներ, հա, շարունակ։ Ինչպես կգնահատեք իրավիճակը եւ ինչու հիմա հանկարծ իշխանությունը նկատեց, որ Ադրբեջանը նման մտադրություններ ունի հիմա։ Տեսեք, բազմաթիվ անգամ ընդգծել եմ, որ իշխանությունները ապրում են զուգահեռ իրականության մեջ եւ այդ զուգահեռ իրականությունը, որը ձևավորվել է իրանց գլխի ենթագիտակցության մեջ, ասում է հետեւյալը, որ հնարավոր է այն քաղաքական կառույցների, խոսքը գնում է տարածաշրջանային կառույցների Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ գալ ինչ որ մի համաձայնության, եղբայրանալ եւ այդ կներեք ստիպված եմ այդ բառը օգտագործել, պաշպրոշտիների վաղեմի, հա, մեր թշնամիների այդ քաղաքականությունը ինքը անխուսափելի պետք է բերեր այն հետևանքների, որը մենք այսօր ունենք, քանզի իշխանության կողմից ընդհանրապես գույություն չունի իրավիճակի, առհասարակ իրավիճակի խորքային ստապ վերլուծություն եւ դրա հիման վրա քայլերի տրամաբանություն։ Անվտանգության խորհրդի վերջին հայտարարությունը ըստ էության փաստում է նա, որ երկրորդ Արցախյան պատերազմից հետո այն քաղաքականության վեկտորը, որը ընտրել էր այս իշխանությունը, ինքը լիովին սպառել է իրան, չնայած դրա այդ մեկտեղ իրանք մեկ աշխարունակելու են թրքահաճ եւ ադրբեջանամետ իրանց քայլերի նա այդ գործողությունները, այս դրա մասին մենք խոսենք, եւ սպառել է իրեն, եւ իրենք փաստում են, մեկ էլ մի օր արթնացան, ալ ճիշտ վերադարձան այդ հորինվածը թրքահաճո երազանքներից դեպի իրականություն, ու մեկ էլ տեսան, որ որքան իրանք շատ խոսում են այսպես կոչված խաղաղության դարաշրջանի մասին, որը իրականում շինցու սուտ ապատերեկատվություն է, որով կներեք իրենք կերակրում էին Հայաստանի Հանրապետության պայմանական հպարտակացին, բերել է բավականին լուրջ սրացմանը, որում այդ սրացման պատճառները ոչ միայն այս իշխանության քաղաքականությունն են, այլ ունեն շատ առավելապես աշխարհաքաղաքական խորքային պատճառները, ինչի մասին, ինչպես դուք ընդգծեցիք, մենք խոսացել ենք, ես անձինս մոտավորապես նույնիսկ 1-1.5 տարի առաջ, որ այս պայմանական մեծ փոփոխությունների մեջ հնարավոր չէ կառուցել անվտանգային բոլոր առումներով համակարգ, տնտեսական, ռազմական, դիվանագիտական, հանձնելով թշնամուն, փաստացի հանձնելով թշնամուն կենսական շահեր Արցախի եւ Հայաստանի։ Պարոն Աբովյան, Ադրբեջանը մեզ առաջադրում է 5 նախադրյալներ, հա, խաղաղության, այսպես ասած, բանակցություններ սկսելու համար, նախապայմաններ եւ այլն, բայց նույն անվտանգության խորհրդի նիստում Ադրբեջանին առաջարկվում է անհապաղ բանակցություններ սկսել համապարփակ խաղաղության պայմանագրի շուրջ։ Մենք ինչու ենք շտապում այս հարցում, հա, երբ դեռ ունենք գերիներ, մի շարք չլուծված խնդիրներ եւ աշխարհակաղակական նույն զարգացումները կարող են այնպես շրջվել, որ հեչել մեզ հիմա ձեռնտու չի շտապել այս հարցում։ Տեսեք, եկեք ի սկզբանե ֆիքսենք հետեւյալ մի բան, որ այս իշխանությունը պատրաստ է գնալ բոլոր թուրք-ադրբեջանական նախապայմանների իրականացմանը, ինչը
բավականին ակտիվ բացահայտ իրենք հայտարարել են, որ օրինակ այդ 5 նախապայմանների մեջ ոչ մի անընդունելի բան չկա։ Այսօր մենք տեսնում ենք մի իրավիճակ, երբ կրկին անգամ իշխանությունները ստելով, այո, պնդում եմ ես, ստելով փորձում են ներկայացնել սպիտակը սևի տեղ, այսինքն բացատրեմ, նույն այդ տարածքային ամբողջականության հետ կապված խնդիրը, որ 5 նախապայմաններից 4-ը այս կամ այն առումով առնչվում է տարածքային ամբողջականության հետ, իշխանությունը պնդում է, որ տարածքային ամբողջականությունը 90-ականների սկզբին Հայաստանը արդեն իսկ ընդունել է, ինչը սուտ է, շատ պարզ պատճառով, բայց որ Հայաստանը ընդունել է, ինչի՞ է Ադրբեջանը այդ նախապայմանը առաջ քաշում։ Զգում ենք տրամաբանական կապը կորավ։ Այդ հարցին իրենք պատասխանել իհարկե չեն կարող։ Մի կողմից էլ պատտասում են, ասում են, գիտեք ինչ կա, խոսքը նաև Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության մասին, եւ դա այն պարագայում, երբ որ իրենք իշխանությունները փաստացի հանձնել են արդեն Հայաստանի Հանրապետության սուվերեն ինքնիշխան տարածքը ադրբեջանական, թուրք-ադրբեջանական տերորիստական օկուպացիոն զորքերի տիրապետության տակ, գորիսկապան ճանապարհի հատվածը։ Ինչ պետք է դրա մասին մոռանալ։ Ինչ եթե սենց մենք վերցնենք կոպիտ, վերլուծենք կոպիտ, ավելի ճիշտ հետևություններ անենք, ապա ստացվում է հետևյալը։ Հայաստանը փորձում է, Հայաստանը չէ, կներեք 3000 անգամ, հա, այս իշխանությունը փորձում է զիջումների, կենսական շահերի, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության կենսական շահերի զիջումների շնորհիվ ստանալ խաղաղություն։ Ինչ խաղաղությունը իրենց պատկերացումով դա պատերազմի բացակայությունն է։ Զգացել եք, որ իրենք գցել են sense մի բան, վայ ինչ ուզում ա լինի, մենակ պատերազմ չլինի։ Սա թերքամետ դիրքորոշում է եւ կործանարար դիրքորոշում է, որովհետեւ գաղտնիք չեմ բացի, որ ասեմ, որ պատերազմից ավելի վատ բաներ էլ կան, օրինակ տարհանում, գաղտ, կոտորած եւ այլն, հա, որը իմիջալոց նույն թուրք-ադրբեջանական ոմակը չի էլ թաքցնում, այստեղ պարադոքսը նա է, որ թուրքերը եւ ադրբեջանցիները այս պարագայում իրենք բացարձակ բաց են, բացարձակ ազնիվ են, հա, իրանց տեսանկյունից, երբ որ հայտարում են, ասում են Հայաստանի եւ Արցախի գոյությունը ինքը ըստ էության վտանգում է թուրք-ադրբեջանական խորքային նախագծերին ֆիզիկապես միավորվել նույն այն թուրանական պրոյեկտի շրջանակներում, որը իշխանությունը ուղղակի հիստերիայի մեջ է ընկնում, երբ որ սկսում են հիշացնել, իրանք ցնցումների մեջ են ընկնում, պնդելով, որ տենց բան չկա, բայց արի ու տես, որ պարզապես վերլուծելով նույն Շուշիում այն փաստաթղթի, հա, հրճակագրի, որը Ադրբեջանը եւ Թուրքիան հայկական օկուպացված Շուշիում ստորագրեցին, կամ վերցնենք օրինակ նույն թուրքական պետական, ես ընդգծում եմ, պետական, սա ինչ որ վերլուծաբանների խոսքեր չեն, պետական կոնցեպտը Թուրանի բանակի կառուցման կամ Թուրանի շրջանակներում, թուրքալեզու պետությունների շրջանակներում ազատ տնտեսական գոտի կամ նույն դիվանագիտական, հա, որոշակի կառույցներ ընդհանուր ձևավորելու, դա ակնհայտ է տալիս, որ իրենց սկզբնանպատակը ի սկզբանե ինքը ֆիզիկապես միավորվելն է Ադրբեջանի հետ, ընդ որում այդ միավորվելու ճանապարհը պետք է լինի, ինչպես իրենք են ասում, իրենց վերահսկողության տակ։ Նույնիսկ եթե սկզբնական փուլում իրենց վերահսկողության տակ չէ, հենց ինքը փաստը Ադրբեջանն աղջևան Թուրքիա այդ կապողիցը Հայաստանով, դա փաստացի նշանակում է Հայաստանի Հանրապետության մասնատում, ով դա հերքում է կամ անգրագետ է կամ չի հասկանում առհասարակ իրավիճակից կամ թուրքական գործակալ։ Վերջին սահմանային լարվածությունը տարբեր սլաքներ ուղղեցին, հա, իշխանությունն ասում է ռուս խաղապահներն են մեղավոր, իրենց այսպես ասած խնդիրներ պետք է լուծեին, Ռուսաստանից արձագանքները այս անգամ բավական հստակ էին, որ Ադրբեջանն է մեղավոր, Ադրբեջանն ասում է ես իմ տարածքում եմ, ի վերջո ի՞նչ է կատարվում պարոն Աբովյան, եւ ով է այսպես ասած իր մեղքի բաժինն ունի, հա, այսպես է տեղ ունեցածը, եւ ինչի հետևանքով զոհեր ունեցանք։ Տեսա, կատարում է հետևյալը։ Առաջին հերթին եկեք պայմանավորվենք սենց մի գաղափար, հա, փորձենք հասկանալ, ինչով է պայմանավորված Հայաստանի Հանրապետության իշխանությունների մշտական, հա, մշտապես այդ մատնանշումը, թե այս ամեղավոր են, բոլորը սա աշխարհը մեղավորը բացի իրանցից։ Ուրեմն, եթե դու չես պաշտպանում քո հողը, իսկ Արցախը եւ Հայաստանը այս պարագայում մի օրգանիզմ են, ապա ոչ ոք քո տեղը չի պաշտպանելու քեզ։
այդ պարազիտար գաղափարը, որը գցել են մարդկանց մեջ, կոտրելով հիմնարար գաղափարը, հա, նվազագույնը ընդդիմանալու ոչնչացման փորձերին դեպի քեզ եւ փորձել փնտրել ինչ-որ մի ուժերի, որոնք պետք է գան ու անպայման քեզ պաշտպանեն։ Դա պարազիտար մի գաղափար է, որը ուղակի վտանգում է ֆիզիկական գոյությունը, նաև այն հպարտ քաղաքացիների պայմանական, որոնք իրենց ճղելով ազդվում էին, գորգորում էին ապագակա, բայց արիոտես, որ ապագան չգիտես ինչու, հիմնականում թուրքական եւ ադրբեջանական դրոշների գույների ներքո է։ Ինչ է կատարվում։ Տեսեք, եկեք ֆիքսենք հետեւյալը. Ռուսաստանը փորձում է անել ամեն ինչ, որ երկրորդ ճակատ չբացվի։ Տարածաշրջանում հաշվի առնելով ուկրաինական քեյսը։ Թուրքիան, լինելով անգլոսաքսոնական ուղակի ազդեցության գործակալ, դե Ադրբեջանին չեմ էլ ստեղ դիտարկում, որովհետև Ադրբեջանը ըստեյության որպես անկախ միավոր գոյություն չունի, իրանք թուրքական լավ sense art բարկա մինիոն են, հա, կատարածու են, ծառայեն, ճորտ են, ոնց ուզում եք։ Եվ թուրքերը իհարկե անելու են ամեն ինչ, որ երկրորդ ճակատը բացելով թուլացնեն Ռուսաստանի դիրքերը տարածաշրջանում ի վերջո դուրս մղելով Ռուսաստանի հարավային Կովկասից։ Այն մարդիկ, ովքեր պնդում են, որ սխալ է դիտարկել այն առումով, որ տարածաշրջանում լինելու է կամ Թուրքիան, կամ Ռուսաստանը, կրկին անգամ ասեմ, իրենք կապ չեն հասկանում ինչի մասին են խոսում, կամ այնքան են կտրված իրականությունից, որ փորձում են իրենց նեղ քաղաքական կամ չգիտեմ այլ տեսլականները փորձեն բանանան իրագործեն։ Դուրներդ գա թե չէ, դա է։ Վերջ, դա մենք որ ասում ենք, ինչքան էլ ընդդիմանաս, մեկին գումարած մեկ հավասարը երկու։ Կռիվ արա, ինչ ուզում ես արա, միտինգներ արա, բայց դա տենց է։ Այդ պարս տեսլականը, հա, ինքը բերեց, ինքը այդ պարս տեսլականի արկայությունը չի նշանակում, որ կփորձեն մարդկանց կրկին խեղաթուրել, խաբել։ Ռուսաստանը իհարկե, վերադառնանք Ռուսաստանին, փորձում է թույլ չտալ երկրորդ ճակատի բացումը, բայց ըստիս այս կամ այն ձևաչափով երկրորդ ճակատը բացվել է, որովհետև Թուրքիայի եւ պայմանական անգլոսաքսոնական ուժերի հիմնական տեսլականը համընկնում է այստեղ Ռուսաստանին դուրս մղելու, Թուրքիան հետապնդում է իր նպատակը, ինքը հասկանում է, միջև Ռուսաստանը կատարած աշխարհանում Հայաստանի մասնատման process-ներ իրեն կարող են չգնալ այն տեսլականի ներքո, որ իրանք են տեսնում, եւ երկրորդը իհարկե Թուրքիան ունի հավակնություններ ոչ միայն Հայաստանի եւ Արցախի սպառ ոչնչացման առումով, այլ նաեւ ունի հստակ տեսլական ապագայում տեղափոխի անկայունության գոտին դեպի Հյուսիսային Կովկաս ռուսական, որտեղ թուրքերը շատ ակտիվ աշխատում են, եւ իհարկե թուրքալեզու ռուսական տարածքները՝ Բաշկիրիա, Թաթարիա, Պավոժի եւ այլն։ Ռուսաստանը փորձում է այս ընթացքում պայմանավորվել, ժամանակ ձգել, թե պարզապես այս ժամանակ չկա այս ուղությամբ մտածելու։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը հիմա փորձում է անել ամեն ինչ, որ պատերազմը չգեներացվի, սակայն պետք է ընդգծել հետևյալը, ես չեմ կարծում, որ ռուսները չեն հասկանում այն իրավիճակը, որ ձգձգելով իրանք բարենպաստ պայմանների շրջանակը հենց իրենց համար իջեցնում են։ Այսինքն, եթե ռուսները փորձեն պայմանավորվեն, օրինակ, հա, Արցախյան քեյսի շուրջ, ասեն, դե գիտես, ինչ կա, ոչինչ, ես բարձունքնել տանկ թոմնա, հա, ապա դա անխուսափելի կբերի ռուսական ազդեցության, գիտակցական ազդեցության մարդկանց գլխի մեջ, ինչը ամենակարևոր պահն է, շատ արագ անկմանը, եւ ռուսները հասկանում են դա, որ այդ պարագայում արդեն խնդիրը ոչ միայն խաղապանների մեջ կլինի, այլ առասարակ ռուսական ներկայության։ Նամանավանդ մենք տեսնում ենք, թե ինչ կատաղի հակառուսական, հակատաղի ուղակի հակառուսական պրոպագանդա է գնում, եւ դրատակ գումարներ են, մարդիկ են, կառույցներ են եւ այլն։ Պարոն Աբովյան, դրան միացել է անգամ Ուկրաինայի դեսպանը, հա, դիվանագետը Հայաստանում ինքն է, այսպես ասած, Ուկրաինայի դրոշով դուրս գալիս Երևանի փողոցներ ակցիաներ իրականացնելու։ Ինչպես սա կգնահատեք, եւ սրա վերաբերյալ միթե չպետք է լինել գոնե ԱԳՆ-ից որևէ արձագանք։ Տեսեք, եկենք լինենք իրատես։ Ուկրաինայի դեսպանը անում է այն, ինչ ինքը գտնում է, որ իր պետության համար ձեռնատու է։ Բայց դրա հետ մեկտեղ այ քեզ բան։ Շատ բան իրան կարող է
մտած են կամ գործ են։ Եվ այս պարագայում ասենք ոչ թե պետք է փնտրել սև կատու մուտ սենյակում, որ իրականում չկա, այսինքն ինչ որ ասենք խորքային դատապատճառներ, այլ ինչպես դուք շատ ճիշտ նկատեցիք, շատ հստակ եւ պարզ արձագանք, այո, Հայաստանը ունի մեծ համայնք թե Ուկրաինայում, թե Ռուսաստանում, այո, մենք ունենք մեր կենսական շահերը, բայց արի ու տես, որ նույն Ուկրաինան բավականին թշնամական քաղաքականություն է վարում պատերազմից ի վեր եւ միջև պատերազմել էր վարում, բայց այսպես քողարկված։ Հայաստանի հանդեպ, օրինակ Ուկրաինայի անվտանգության խորհրդի քարտուղարի վերջին հայտարարությունը, որը ուղղակիորեն ողջունում է Արցախյան հակամարտության վերսկսումը, խոսքը գնում է ադրբեջանական ագրեսորների մասին եւ ակնհայտ սատարում են Ադրբեջանին, ինքը իհարկե վերում է որոշակի հարցերի եւ այստեղ, այո, հաշվի առնելով մեր կենսական շահերը, մեր հայրենակիցների ներկայությունը Ուկրաինայում եւ Ռուսաստանում, մենք այնուամենայնիվ, այո, պետք է դա ասենք, դա մատնանշենք, ասենք, կամ նույն այն վերջին թվիթը, որը Բարձրագույն ռադայի կայքում էր հայտնվել, որտեղ նենց հրճվանքով գծվել էր, որ Ադրբեջանը սկսում է նոր պատերազմ Ղարաբաղում, դավայցի բան ադրբեջանցիները։ Դե ասացին, դա տեխնիկական պատճառով է հայտնվել, բայց դրան հաջորդեց նաև անվտանգության խորհրդի։ Այո, անմիջապես հետո, գիտեք, ես միշտ եղել եմ կամ եւ կմնամ ռեալիստ։ Եթե Ուկրաինան գտնում է այդ ձևաչափի շահերի պաշտպանել, թե ինքը իր ձևաչափով շարժվի, Ռուսաստանը գտնում է մի այլ ձևաչափ, ձեր բայց կներեք, բա մենք մենք ինչ ձևաչափ ենք ընտրել։ Չկա գոյություն չունի ձևաչափ։ Վերջին Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի նիստը երեկ ինքը ակնհայտ ցույց տվեց, որ այս մարտիկ սիտուատիվ ինչ որ ցնցումների մեջ են ընկնում։ Երկու տարի ոչ մի բան չանելով, որ Հայաստանի Հանրապետության դիվանագիտական եւ ռազմական ներուժը ամրապնդեն, հաշվի առնելով, որ պատերազմը անխուսափելի է, սա ձեզ հավատացնում քաղաքագիտության համալսարանի երկրորդ կամ քաղաքագիտության, հա, ֆակուլտետի երկրորդ կուրսի ուսանողը դա կարա բացադրի դրանց, բայց արի ու տես, որ ոչ մի բան չարեցին, մեկ էլ մի օր արտացան, այս փաստորեն ադրբեջանցիներ գրիվ են, հա, ուզում անեն։ Խի, ախր սա հանձնել են, կախբեր են իրանց ասում, իրանք էլի։ Շուր։ Խին իրենք սկսում։ Սա կնայ ցույց է տալի խայտառակ անգրագիտությունը, տեսեք շատ մեղմ եմ արտահայտվում, որը այսօր դրսևորվում է այն ծառայությունների կողմից, խոսքը գնում է պետական կառույցների, որոնք պատասխանատու են դե լավ իրենց գոնե ընտրողների, իրենց, հա, այն անվտանգության, ֆիզիկական անվտանգության համար։ Եթե ինչ-որ մեկը կարծում է, որ երբ որ բանը բանից կանցնի ժողովրդի լեզվով ասած, եւ իրեն կրկին կվազվզեն փողոցներով, մեգաֆոններով ճփճվան, որ նախկիններն են մեղավոր կամ չգիտեմ, սաղաշխարհն ամեն ինչ չառաջար սխալվում են, պարզապես տեղ չի լինի, որտեղ իրեն կվազվզեն։ Որքանով ենք ընկալել մեր ռազմավարական դաշնակցի համար հիմա, պարոն Աբովյան, ինչ իհարկե իշխանությունը փորձում է չեզոքություն պահպանել, բայց Հայաստանում, ինչպես նշեցիք, գեներացվում է, այսպես ասած, հակառուսական դրամադրություններ եւ կոնկրետ անձինք զբաղված են, այսպես ասած, քարոզով եւ հիստերիայի առաջացնում, օրինակ, այն, որի աջակցություն Ռուսաստանի է, հա, որևէ ակցիա երթ տեղի ունենում, օրինակ, նույն Հայկ Մարտիրոսյանը նշել էր, թե ով իր աջակցություն ակցիայի եւ մասնակցություն պետք է բռնել Զ-անել, չգիտեմ, Խզմալյանը ասում է պետք է քրեական պատասխանատվության ենթարկել, Դավիթ Սանասարյան, մյուսներ դուք լավ գիտեք, հա, այս անունները։ Ինչ խնդիր են փորձում այս մարտիկ լուծել հիմա։ Ну, տեսեք, եկեք լինենք իրատես։ Այո, Հայաստանում գոյություն ունի բավականին լուրջ թեվ մարդկանց, դե լավ sense ասեմ, հա, որոնք ի սրտե համոզված են, որ Հայաստանի Հանրապետության խնդիրները կապված են Ռուսաստանի հետ։ Եվ այդ մարդկանց տեսլականը, այո, դե մենք տեսնում ենք բավականին մեղ, փորձում են մեղ միջով որակավորումներ գտնել։ Ան համապատասխանող իրականությանը դիրքորոշում է։ Եվ այդ դիրքորոշումը, այո, ինքը կործանարար է մեզ համար։ Այստեղ խնդիրը նա է, որ տեսեք, դուրները գա, թե չէ, ով ինչ ուզում է խոսի, ով ինչ սուտ ուզում է տարածի, ով ոնց ուզում է խաղան նոր պլաների վրա, մարդկանց գիտակցության գույությունն է շատ հստակ մի պարզ գաղափար։ Այսօր գծվում են աշխարհակաղակական սահմաններ։ Ռուս-ուկրաինական գործընթացներ, իրենք ռուս-ուկրաինական գործընթացներ չեն։ Իրենք խոշոր
աշխարհաքաղաքական նոր սահմանագծերի միտված գործընթացներ են։ Հիմա որտեղ է անցնելու ֆիզիկապես այդ սահմանը եւ որ պետությունների հաշվին։ Այնինչ ասում են ձեր հնչեցրած անձինք, այդ մարդիկ ենթագիտակցաբար կամ գիտակցաբար կամ կարող է ինչ-որ համոզմունք ունեն, իրենք համոզված են, որ այս պարագայում նույնիսկ կարծում եմ չեն էլ հասկանում, որ այդ սահմանները գծվում են, որ այս պարագայում պետք է Հայաստանը իր վեկտորը փոխի։ Դե լավ, օքեյ, եկեք ենթադրենք մի պահ փոխեց։ Դեպի ուր? Դեպի Թուրքիա։ Ես մի գրառում եի կարդացել այդ մարդկանց, չեմ հիշում ով էր հեղինակը, մի գրառում եի կարդացել, որ ասում է շատ եմ ուզում տեսնեմ ամերիկյան բազաներ Հայաստանում։ Ա շատ ես ուզում գնա Թուրքիայում նայի։ Դե իրենք վստահ են, որ եթե Ռուսաստանից հրաժարվենք 10 րոպեում Միացյալ Նահանգների զորքերը գալու են մեզ պաշտպանելու։ Խորուրդ կտամ իրենց ծանոթանալ Սիրիայի, Լիբիայի, Հյուսեին, Իրաքի եւ առհասարակ բոլոր այն պետությունների ճակատագրի հետ կամ Հարասլավիայի, հա, որոնք այս կամ այն ձևաչափով պայմանական արևմուտքի ներքո փորձեցին գործել, ինչը կատարվել այդ պետությունների հետ։ Եթե վերցնենք Հարասլավյան, ապա հիշեցնեմ ձեզ, որ հենց ՆԱՏՕ-ի խաղապահները, հնագույն քրիստոնեական կենտրոնը, որը Կոսովը եւ Մետոխիան էր, փաստացի նվիրեցին ալբանական ուլտրարադիկալ իսլամիստերին, որոնք շատ արագ 1.5 տարվա ընթացքում փաստացի ոչնչացրեցին, փոշիացրեցին քրիստոնեական սերբերի, հա, ուղափար, դե լավ, ասենք, ուղափարության սակրալ կենտրոններից մեկը, որը հանդիսանում էր Կոսման։ Ինչի համար ասենք օրինակ եմ վերում, անդորում, այո, նույն այդ ՆԱՏՕ-ի խաղապանների ներքո շվեդների, դե լավ, ասենք։ Գիտեք, այդ մշտական փնտրտուկը տերերի, ոչ թե ընկերների, գործընկերների, այլ տերերի, ինքը մեզ ոչնչացնում է։ Եթե մենք վերցնում ենք ի սկզբանե, հա, որպես, ну, sense պատմական հիմք մեր գործողությունների կամ շահերի համադրում մեր գործողությունների, ապա մենք պետք է հասկանանք մի բան։ Այո, Ռուսաստանն է այդ շահերի ներքո ամենամոտիկ հասկանալի պրագմատիկ, ինչու ոչ, հա, մեր գործընկերը, բայց դրա հետ մեկտեղ, ախր միշտ դրա մասին բղավել եմ, մոռացեք, որ ռուսները ձեզանից ավելի շատ հայ կլինեն, կամ մոռացեք, որ ամերիկացին ձեզանից ավելի շատ հայ կլինի։ Եթե դուք հրաժարվում եք պաշտպանել Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի, հայ ազգի շահերը, խոսքը գնում է նույնիսկ քաղաքացիների մասին, ապա այդ էժանագին մունած զունատները սրան նրա վրա իրենք առ ոչինչ են։ Դու միչև պատրաստ չես պայքարել քո կյանքի համար, ոչ մեկ չի գալու քո տեղը, քո ընտանիքը պաշտպանի։ Դա բացառված է, հասկանում եք, դա նոնսենս է։ Եվ այո, այս պարազիտար գաղափարախոսությունը ինքը նաև համաունջ է այդ այսպես կոչված խաղաղության այդ վտանգավոր գաղափարի, որը փաստացի բերես պատերազմի։ Սա պետք է շատ հստակ հասկանան։ Մարդիկ, ես հասկանում եմ, ոչ մեկ չի ուզում պատերազմ։ Բայց կներեք, երբ որ նույն Թուրքիա, Ադրբեջան, եր ուզես, չուզես, ես գալու եմ, մեկը կռվում, որովհետև իրենց նպատակը դա ոչ թե ինչ-որ նորմալ տարածաշրջանային իրավիճակ ստեղծել է, այլ քեզ դուրս մղում է տարածաշրջանից։ Նույն սկզբից պարզ ռուսական գործոն է, հետո քեզ։ Ինչ համար այդ մարդիկ շատ պրագմատիկ են, իրանք ուզում են միավորում։ Նա դուք համաձայնեք այսպես կոչված խաղաղության դարաշրջանի տան ձեր երեխեքին մատաղանեք Թուրքի ոտի տակ, իսկ դա լինելու է։ Տարբերակ չունեք։ Ելքը որն է, պարոն Աբովյան, հիմա նաև առաջարկ կա միանալ Միութենական պետությանը, հա, Ռուսաստան, Բելարուս, դուք ինչպես եք վերաբերում դրան, դրա վերաբերյալ նաև շարժում կա ձևավորված։ Տեսեք, ես տեղյակ եմ, որ շարժում կա, եւ պետք է հասկանանք մի բան, շատ կարեւոր, ինչի մասին է խոսքը գնում Միութենական պետություն, հա, ինքը ինչ է իրանից ներկայացնում, այն որ Հայաստանը, եթե ինչ-որ մեկի համար նորություն է, տեղյակ պայեմ, հա, հապկի շրջանակներում շատ խորքային ինտեգրված է, հա, ռուսական անվտանգային համակարգի մեջ, ուրիշ բան, որ այդ ինտեգրվելը Հայաստանի Հանրության իշխանությունները չեն կարող օգտագործել, դա ուրիշ բան։ Դա փաստ է։ Եվ դրա այդ մեկտեղ, այո, եթե, ու գիտեք, շատ պարզ եւ հասկանալի է, որ
Հայաստանը այս կամ այն ժամանակահատվածում պատմականին կուզի, թե չուզի, ինքը պետք է որոշակի ընտրություն անի, խոսքը նույնիսկ միութենական պետության մասին չէ գնում այս պարագայում, խոսքը վեկտորի մասին է։ Հիմա դու որ գծի մեջ ես, արևմտամետ ես, օրինակ, հա, չգիտեմ, ռուսական գծի մեջ ես, թուրքական գծի մեջ ես, դու որտեղ ես։ Ստանալ պատասխանը ի սկզբանե խորքային, հա, որ միանշանակ կտրուկ ասել այո, թե ոչ, պետք է հասկանալ առաջին հերթին հետևյալը. Ինչ է հստակ առաջարկվում սապագայի համար, հա, եւ ինչ է լինելու։ Առայժմ այդ հարցերի պատասխանը մենք չունենք, բնականաբար, եւ այստեղ կրկին անգամ պետք է հենվենք ավելի ճիշտ շատ պարզ մի գաղափարական հենքի վրա. Հայաստանի Հանրապետությունը, քաղաքացին պետք է իր մեջ մի հատ պուճուրիկ վերլուծություն անի ու հասկանա դեպի ուր է ինքը որպես քաղաքացի շարժվում։ Դե ժողովուրդը իր ցանկություններով է առաջմաղում, եւ նույնիսկ այս շրջանում, երբ քննարկվում է այդ հարցը, միանգամից ասում են մենք անկախ ենք, ուզում ենք ունենալ, այսպես ասած, մեր ինքնիշխանությունը, թե պետ միութենական պետությունը չի ընդհանրում, այսպես ասած, անկախ։ Այդ տեսեք նույն այդ, որ չի ընդհանրում անկախության կորուստ եւ այլն, հա, այդ մտքերը եւ այդ գաղափարախոսությունը ինքը պետք է շատ մաչելի եւ շատ հասկանալի մարդկանց տրամադրի, որ մարդիկ վերլուծելու հենք ունենան, որովհետեւ շատերը ասում են՝ «Վայ, սովետը վերադառնում է», բան հիմարություն է, էլի, ակնհայտորեն։ Դրա հետ մեկտեղ կրկին անգամ ես ստիպված եմ, ինչի՞ համար, ասած, երկար, հա, փորձում բացատրել, որ մարդիկ հասկանան, որ ժողովուրդ ջան, ինչպես ուզում եք անվանեք գործընթացները, միութենական պետություն, չգիտեմ, շուտ մի ուրիշ կոնգլոմերատ, դաշնակցային հարաբերություններ, չգիտեմ ինչ, հստակ սահմանագիծը գծվում է, որ դու որտեղ ես։ Երեք տարբերակ ունես, կամ դու թեքվում ես դեպի թուրքական վեկտոր, պայմանական արևմտամետ վեկտոր, երկրորդը թեքվում ես դեպի արևելքային վեկտոր, դա Ռուսաստան, Չինաստան, Հնդկաստան եւ այլն, այդ մեծ կոնգլոմերատներն են, կամ քո տարածքով անցնելու է սահմանագիծ, դու մասնատվելու ես։ Թուրքիայի պարագայում նույնիսկ եթե դու թեքվես արևմտամետ, հա, թևին դու էլի մասնատվելու ես, դու տարբերակ չունես, պարզապես այնտեղ մասնատումը, վիրահատությունը կանցնի նարկոզով, ստեղ առանց նարկոզ կոպիտ ասես, փորը կդրեն, հիմա ցավա թե չէ, սա է, հասկանում եք, շատ պրիմիտիվ կարող օրինակ տեն բերում, բայց ստիպված եմ ավելի, հա, ասես ոնց մանրանալ այս պարագայում։ Իշխանությունը եւ իշխանությանը սպասարկող, այսպես ասած, քաղաքական ուժերը, հա, գրպանային ընդդիմությունը ընդգծված, հա, պրո արևմտյան ուղություն են վերցրել, իշխանությունը առերես փորձում է ժողովություն պահպանել, իսկ ընդդիմության դերակատարությունը որն է եւ արդյոք ընդդիմությունն այսօր այլ ընտրանք առաջարկում է, հա, նկատի ունեմ խորհրդարանական ընդդիմությունը եւ այսօր հասական պահին ինչու, այսպես ասած, արդյունավետ չեն նրանց գործողությունը, պարոն Աբովյան։ Շնորհակալություն հարցի համար, ես զերս կմնամ գնահատականներ տալ խորհրդային ընդդիմության համար, որովհետև օբյեկտիվ պատճառներով խորհրդանական ընդդիմությունը այսօր որոշակի փնթրտուկի մեջ է տակտիկական առումով, թե ինչպես իրան կարող են ազդել իրավիճակին, շատ դժվար է, որովհետև իրանք փոքրամասնություն են։ Տեսեք, տարբեր ինչ-որ ձևաչափեր փորձեցին, բայց ցավոք չստացվեց։ Բայց վեդիում վերընտրվում է իշխանությունը այսքանից հետո։ Ես, գիտեք, այն ռեսուրսը, որը օգտագործում էր իշխանությունը վեդիում վերընտրվելու, որ սա ինստանացիկով բանով կա, չկա այնտեղ էին, ինչի համար ժպիտով եմ ասում, որովհետև սա կրկին անգամ փաստում է այս իշխանության անադեկվատությունը։ Երկիրը պատերազմի առջև է, ահավոր իրավիճակ է, իրականում ծանրագույն իրավիճակ է, սոցիալական նույն այդ շրջանակը, հա, որը ապահովում է քիչ թե շատ մարդկանց պայմանական բարեկեցություն, ինքը գոյություն չունի։ Հեսա տեսեք ինչա լինելու Պարենի գների հետ։ Ես չեմ ուզում չարախոսել, բայց աշխարհում 2-3 անգամ Պարենի գինը աճեց, մենք ներկրում ենք Պարեն։ Եվ այս ամեն ինչի այդ հարցերը լուծելու ներքո սա գնացել են իրանց գործընկերոջը սատարելու, շատ ահավոր է, հասկանում եք, երբ որ դու տեսնում ես
այդ ոչ ադեկվատ պահվածքի իրական դրսևորումը։ Ախր Հայաստանի ինձ մոտ տպավորություն է, որ Հայաստանի ապագան որոշումը բանում, վեդիում։ Պարզ է, որ դրա այդ մեկ տեղը պետք է հասկանանք իշխանությունը բոլոր չիքերն է գործադրում, որ ևս մի քիչ երկարաձգի իր գոյությունը, որովհետև հենց բասկաթորները տակից փախավ, այդ մարդկանց հանդեպ հարցեր են չէ առաջանալու, այն գեր, ոնց դուք սենց, ես ինչ արեցիք։ Բայց փախնում են իրականում այդ աթոռները բանը։ Ինչ անխուսափելի է, թող ոչ ոք։ Եվ ինչ մեթոդներով եք պատկերացնում, եթե փողոցով չի ստացվում, այսպես ասած այլ մեթոդաբանությունը, մեթոդաբանությունը ես առայժմ չեմ պատրաստ չեմ ինչ որ բան ասել, բայց հավատացնում եմ ձեզ, իրենց պատժողը լինելու է հենց իրենց ընտրողը, հավատացնում եմ ձեզ, թող ոչ ոք չկարծի, որ մարդիկ այդքան հիմար են, մարդկանց կարելի է հիմար ասել ինչ-որ մի ժամանակ, բայց անվերջ դու չես կարա։ Ստեղ արդեն նույնիսկ ընդդիմություն, իշխանություն մենք պետք է այդ եզրույթից դուրս գանք, մարդիկ հստակ հարց են տալի, դե լավ, ինչքան դու կարաս կերակրես նախկինների այդ մեղավորության աննորմալ փորձը։ Խաչատուր Սուրքյանն ասում է 30 տարի թալանել են բանակը եւ այլն եւ այլն։ Գիտեք, կրկին անգամ, ես չեմ ուզում հատվածային ասենց կետերի վրա սեղմեմ, շատ պարզ պատճառով կամ վերլուծել կամ մեկնաբանել, շատ պարզ պատճառով դա էլ են մտնում իշխանական թևի ռազմավարության մեջ, որ հիմնական գլոբալ խնդիրը դնենք մի կողմ, սկսենք շուտ կետերի վրա ասենց կենտրոնանալ, դա սխալ է։ Գլոբալ առումով պետք է փաստել հետևյալը։ Իշխանությունը տանուլ է տվել բոլոր ճակատներում։ Իշխանությունը տանում է Հայաստանը եւ Արցախը դեպի կազմականդում։ Մորանալով ամպագորգոր բարերը կարելի է փաստել, որ միջին հպարտ քաղաքացու կյանքը, անվտանգությունը, սոցիալական ապահովությունը վտանգել է այս իշխանությունը, որքան էլ իրենք իրենց սատար են, սիրեն, պաշպրոշտյան են, դա փաստ է։ Եվ այդ փաստը կամաց-կամաց մտնում է մարդկանց գլխի մեջ, նույնիսկ այն մարդիկ, ովքեր կարող է տեսախցիկի մոտ իրենց ճղեն մեջտեղից ասեն, չէ, որ իրենք սատարում են այս իշխանությանը, մեկ այդ մարդը տուն է գալի, չէ, մտնում է խանութ, նույն երասխում ապրելով ասում է, դե ոչինչ որ կրակում եմ, սուտ է, ոչինչ չի։ Եվ այս բոլոր գործընթացները իրենք անխուսափելի բերելու են, ես համոզված եմ, որ այս մարդկանց հենց իրենց ընտրողներն են հաջողություն ասելու, որովհետև այդ ընտրողը ինքը, դե լավ, 5-10% ֆանատիկներ, որոնք Թուրքի հետ կգնան կախպերանան, չգիտեմ, Թուրքի մոտ ծառակ աշխատեն, բան էդի կամ կծառայեն, միջև Թուրքը վիզները չթռցնի, դա չի խնդիրը, խնդիրն է, որ հիմնական զանգվածը մարդկանց ինքը իրականում հիմար չի, գիտեք, նկատել եք, չէ, տարբեր քաղաքական ուժերի երկրպագունները, որ իրար վիրավորում են, հիմարը դու ես, չէ, դու ես, դու չես հասկան, չէ, դու չես, ոչ մեկ հիմար չի։ Բայց եթե մենք ուզում ենք հասնել ինչ-որ մի պայմանական հետևանքի, մենք պետք է շատ հստակ, պարզ այս հարցերը տանք մարդկանց, դե լավ, վիճակը սենց էր միջև սրան զգալը ու հիմա սենց է, ով է մեղավորի, ինչ, ոնց, կարելի է շատ երկար բաներ խոսել, ձեզ խափում են, խափելով գալիս են, հիմա կարող է դուրներդ գալիս է, որ խափում են, չգիտեմ, բայց այդ խափեությունը ի վերջո բերեց քո անվտանգության, քո երեխու կյանքի, քո երեխու կյանքի որակի կտրուկ վատտարացմանը։ Թող ոչ ոք չմտածի, որ մարդիկ իրանց երեխեքին կարող ավելի քիչ սիրեն, քան սրանց, խոսքի իշխանության մասին է, դու երբեք չմտածեն։ Եվ այն գործիքակազմը, որ իշխանությունը օգտագործում էր, ատելություն, սուտ, դեզինֆորմացիա, բան, ինքը սկսում է աշխատել իր դեմ։ Երբ Զոհերի մայրերը միջոցառման էին մասնակցում Անա Հակոբյանի հետ, դրանից հետո ձեր լավատեսությունը դժվար է կիսել բանալ։ Ես սա լավատեսություն չի, սա շատ չորվել լուծությունը, որը հիմնված է տարածաշրջանային և երկրում տիրող թե տրամադրությունների, թե իրավիճակի վերլուծության, ինչ վերաբերվում է զոհվածի մայրերի, անկեղծ ես չեմ հավատում, ես չեմ հավատում, որ այնտեղ զոհվածի մայր կլներ, նույնիսկ ամենամոլի երկրպագուն այս իշխանության,
կործրը, որով երեխայը կործրել, ինքը չի կարա պարի։ Դա չի կարա պարզապես։ Այդ իսկ պատճառով կարելի է փաստել, որ PR հնարքը հերթական իշխանությունների աշխատեց իրանց դեմ, որովհետև նույնիսկ այն մարդիկ, ովքեր երկրպակում են իրենց իշխանություններին, նույնիսկ իրենց մոտ է զզվանքի այդ զգացմունքը առաջացրել, երբ որ իրանք տեսնում էին, որ իբր թե զովացի մայրը տրենգի ապարում խաչիկը վաչիկը երկի տակ, դա նոնսենս է, դա չի կարա լինի, ինչքան էլ մարդ սիրի իշխանության, կապ չունի ինքը ում ասիրում, այ երեխայա թալը ձեռեն կառնում։ Եվ ցավը նա է, որ այդ շատ պարզունակ գաղափարը, չգիտես ինչու, այն մարդկանց մոտ, ովքեր զայրացան այս ամեն ինչից, չեկավ, չէ ժողովուրդ ջան, մի հավատացեք, չի կարա հայ մաման, դե լյուբոյ մաման, յուրաքանչյուր ազգի մաման, ուրախ զվարթ տրճկի, երբ որ իրա որդու մահվանից ընդամենը տարի-տարի ու կես անցը, դա չի կարա լինի, էլ ինչ-որ ուրիշ բան է, ես չգիտեմ ինչ է։ Այո, իշխանությունները նպատակ ունեին ինչ-որ մի ըստ երևույթի տենց ինչ-որ մի սիտուացիա ստեղծեին, երբ որ ցույց կտային մի կողմից, որ տեսեք, մեղավորը մենք չենք, քանի որ իրանք եկել են մեր մոտ, եւ երրորդ հերթին այդ մետադիշկեքից, հա, Սորոսը լիբերալական մետադիշկեքից շո մի բան, դե պոզիտիվը միշտ հաղթում է նեգատիվը։ Այս ժողովուրդ ջան, երեխա կորցնելը նեգատիվ չի է դասական առումով, ողբերգությունը։ Եվ այստեղ դուք սխալվեցիք, չեք կարա ողբերգության վրա ինչ-որ մի բան կառուցեք այն տեսլականի ներքո, որ եղել է, իրականում խնդրում եմ, էլի բոլորին եմ խնդրում, իշխանություն, ընդդիմակ, բոլորս էլ մարդ ենք, խնդրում եմ ձեզ, միանցեք սահմանները, ախր դա խժռում է մեզ, ձեզ էլ է խժռում, ձեր երեխեքին է խժռում ներսից, միանցեք, որտեղ ինքը մեկ է վաղ թե ուշ պայթելու է, հասկանում եք, կարող է հուզական է, հա, հնչում, բայց իրականում բաներ կա, չի կարելի անել, էլի, իրականում չի կարելի, ինչ մեզ համար որքան էլ զարմանալի լինի, այո, մենք գիտենք, որ կան մարդիկ, ովքեր երեխա են կորցրել, բայց այնուամենայնիվ սատարում են իշխանությանը, եւ ես ինձ իրավունք չեմ վերապահի երբեք քննադատել այն մարդուն, ով իրա բալին կորցրել է, ինչքան էլ ինքը վատն է, լավն է, կապ չունի, բայց արա մի արեք, էլի մի օգտագործեք, պետք չի, ինչքան էլ մարդիկ ադեկվատից դուս են, տարբեր են, ինքան այնպես եզրույթ է, ժողովուրդ, մենք մարդ ենք, էլի ի վերջո մարդ ենք, եւ չի կարելի ներսից ոչնչացնել այն, ինչ մեզ մարդ է սարքում, պարզապես չի կարելի, ինքը խփելու է, ինքան այնպես հակառակ էֆեկտ է ունենալու, որովհետեւ երբ որ ջնջվում են ենթագիտակցական կարմիր գծերը, ջնջվում է ամեն ինչ, եվ սա այն իրականությունն է, որը ինչ-որ մեկի դուրը գա, թե չէ ինքը արկա է, եւ պետք է շարժվենք հենց այդ իրականության ներքո։ Եկ ես կրկին անգամ կրկնեմ, ես չեմ մեղադրում, ես չեմ նույնիսկ իշխանություններին, հա, որոնք կազմակերպել են, նույնիսկ իրանց չեմ մեղադրում, հա, կային ինչ-որ տենց զադումք է, որտեղ ես չեմ մտնի հենց կոնկրետ այդ հարցում ատելության դաշտ կամ վերլուծություն, հրանջը մի հատ վերլուծի, երեխում կորցրած մարդու տրամաբան չես կարա վերլուծես, աստված ոչ անի, աստված ոչ անի, դինես ցավա, որ ուղղակի մտքիցս արդեն սարսափում, եւ այդ իսկ պատճառով պարզապես բոլորին եմ կոչանում, բոլորին, ախպեր հանգիստ թողեք, այդ մարդկանց թող իրանք իրանց ցավով տապակվեն, մեր միակ նպատակը նա է, որ իրանց երեխեքի մահը մեր երեխեքի չի մաստազրկվի, էլի չէ, իմաստազրկվի։
Պարոն Աբովյան, այսօր տեղի ունենալու Ստամբուլում, հա, բանակցությունները ռուս-ուկրաինական, այս զարգացումները չեն կարող, այսպես ասած, չառնչվել մեզ եւ այսպես ասած իր հետևանքները չունենալ։ Ինչ կարող են ակնկալել այս ամենից եւ նաեւ ուկրաինացի ուկրաինայում բնակվող ամեր հայերի հետ դուք կապել ունեք, ինչ իրավիճակում են իրանք եւ իրենք ինչ են մտածում։ Սկսենք ուկրաինայի հայերից, բավականին ծանր իրավիճակում են ունեն կորուսներ ուկրաինայում։ Օֆիցիալ տվյալներով 16 հայ զոհվել, որոշները ծառայում են ուկրաինական ստորաբաժանումներում, ռազմական, որոշները խաղաբնակիչներ են, նույնքան ծավալով, ծավալը կներեք սխալ արտահայտությունը, նույնքան չեմ կարա թիվը հստակ ասեմ, հայ ազգի Ռուսաստանի քաղաքացիներ են, զինվորականներ են զոհվել, և այս պարագայում իրականում միջակա ցանր է։ Տեսեք, մենք չենք փորձում հիմա, եթե դուք գիտեք իմ դիրքորոշումը շատ ակնհայտ բաց այս կոնֆլիկտի շուրջ, բայց դրա այդ մեկտեղ, որ կոմից էլ հայը զոհվում է, հա, ինքը ցավա պատճառում։ Ինչու՞ գործընթացներին Ստամբուլի ԱՊԱ-ի իրավացիեք, իրանք չեն կարա չառնչվել մեր տարածաշրջանի գործընթացների հետ եւ հաշվի առնելով Թուրքիայի շատ համուտ քաղաքականությունը, դիվանագիտությունը այս պարագայում, Թուրքիային հաջողվեց իբր թե այնպես նեյտրալ ինչ-որ մի ձևաչափ ձևավորել, որտեղ ռուսները ուկրաինացիների հետ հանդիպեցին, եւ դրա այդ մեկտեղ դեռ մենք գիտենք, որ Թուրքիան նեյտրալ չեն բայրակտարների օպերատորները Ուկրաինայում, որոնք խփում են ռուսական զորքին, թուրքեր են։ Ուրիշ բան, որ Ռուսաստանը այս պարագայում հասկանալով ով ով է, որ թուրքը իրականում թշնամի, ինքը մեկ է իր ռեսուրսային բազան չի ուզում ընդլայնի, ալքի չի ուզում ոչ թե ընդլայնի, սպառի, որովհետև Թուրքիան անում է ամեն ինչ, որ հնարավորինս կորզի այս իրավիճակից, մի քիչ ամերիկացու տակից փախնի, իր շահերը բանանի, ինչ որ Ռուսաստանի վրա ինչ ոչ ճնշման նոր լծակ ինչ որ ձևավորի Արցախյան վերջին իրադարձությունները, նաև այդ կոնտեքստում պետք է նայել։ Դե թուրքերը աշխատում են եւ գործում են ըստ իրանց հետաքրքրությունների շրջանակներում, ըստ ոչ թե ջղայնանալ կամ չգիտեմ հայոելապել, պետք է շատ հստակ հասկանալ, որ այո, գործում են։ Ուրիշ բան, որ մեզ համար կենսական նշանակություն ունի մեր հետաքրքրությունները համադրել այն թևի հետ, որը հակա թուրքականն է, որովհետև կոպիտ ասած իմ թշնամու թշնամին իմ ընկերս է։ Բնավ խոսքը Ռուսաստանի մասին չի, Ռուսաստան ինքը լրիվ ուրիշ եզրույթ է, ինքը մեր դաշնակիցն է, մեր ախպերն է, մեր կարույցն է, որը դուրներս գաթը չէ, այսօր մեր անվտանգային համակարգի ողնաշարն է, առհասարակ։ Եվ այստեղ ստիպված են կրկին վերադառնալ իշխանություններին, իհարկե Հունաստանի կամ Կիպրոսի կամ նույն Եգիպտոսի, նույն չգիտեմ, Սաուդյան Արաբիայի, հա, նույն այն պետությունների, որոնք Թուրքիայի հետ ոչ թե ակնհայտ խնդիրներ ունեն, այլ խորքային process-ների մեջ են հակասական։ Մենք ինչու բաներ անում ենք։ Չէ, Բալիում գնացել մի խումբ պազգային ժողովից, գործադիրից է մի խումբ ուղևորվեցին Դուբայ։ Դե, որ ասում ա։ Ինչև իշխանությունը ձեռներում ա, ամեն ինչ էլ կանեն։ Բալի էլ կգնան, Դուբայ էլ կգնան, ըստի խնդիրը արդյունավետության հարցն է, հա։ Դե ինչ ասեմ, դա կրկին անգամ ոչ ադեկվատ իրականության ընկալումն է իշխանության կողմից, մենք շատ խոսացինք դրա մասին, իրականում ադեկվատ չեն։ Եվ չլի, եւ լինելով ադեկվատից դուրս, իրանք զերծ են առհասարակ ճիշտ գնահատելու իրավիճակը։ Այս նեղ մարջալին ինչ բալի։ Կամ ինչ, լուրջ ջան, մենք պրոստ ասած տնենք մեր մեջ վել, ես չեմ, տեսեք, ես չեմ քննադատում ինչ են գնացել, ես ուզում եմ հասկանամ իմաստը գնալու ո՞րն էր, ինչ են իրենք լուծել այնտեղ խորհրդարանականների հետ, դե լավ կասեն, դե մենք հանդիպել ենք Արցախի Հայաստանի մասին պատմել ենք, հա Skype-ով պատմեի, ինչի՞ չխնդիր է։ Մենք ինչ շոշափելի
հետևանքներ ունենք։ Ինչքան Անտալիայից ունեցանք, այսպես ասած, արդյունքներ։ Տեսնենք, սպասենք, այսօրվա բանակցությունները Թուրքիայում շատ կարևոր են նաև տարածաշրջանային զարգացումների համար։ Մի հատ կնայենք, հասկանանք, առայժմ մի քիչ վաղ է բան ասել, բայց կարող եմ ասել մի բան, ռուսները ոչ մի դեպքում իրանց դիրքերը չեն զիջի Հարավային Կովկասում։ Ուրիշ բան, որ մենք պետք է մեր շահերը համադրենք այն գործընթացի հետ, որ այսօր տանում է Ռուսաստանը, իսկ մենք համառորեն վազելով գնում ենք, գլուխներս խփում ենք պատին, գորգռալով կամ ապագակա կամ սա ռուսնա մեղավոր։ Չտա օրինակա, չէ՞, բայց դա է։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։